Բաքվի ցանր հանցագործությունների դատարանում 14 հայ ռազմագերիների դեմ քրեական գործով շինцо դատավարությունն ավարտվել է։ Հայերիները դատապարտվել են 6 ամսից միջև 4 տարի ազատազրկման։ Մասնավորապես Հրաչարզումանի Ավաքյանը, Գերամ Սամվելի Սերոփյանը դատապարտվել են ազատազրկման 4 տարի, իսկ Մյուս 12-ը 6 ամիս ժամկետով։ Բոլորը դատապարտվել են այսպես ասած Ադրբեջանի պետական ցամանաապորինի հատելու համար։ Մեծադրական միուս հոդվածները կապված ահաբեկչության եւ դիվերսիայի ցանկիปահելու հետ հանվել են։ Ինչոր դատավարությունը ամբողջովին շինցույ է, իսկ դատապարտումներն անհիմն ընդգծում են նաեւ ՀՀ մարդու իրավունքների պաշտպանը։ Ակնհայտ է, որ այս դատավարությունները արտաքին աշխարհի համար նախատեսված շողարշ են։ Նրա համար են, որ Ադրբեջանում ունենան գերիներին ազատ չարժակելու արթարացում, իսկ այդ ընթացքում հասցնեն որքան հնարավոր է շատ ռազմական քաղաքական օկուտներ ունենալ։ Գրել է Արման Թաթոյանը իր Facebook-յան էջում։ Մարդու իրավունքների պաշտպանի միջազգային դարբունը ցույց է տալիս, որ իրականում տեղի ունենում քաղաքական սակարկություններ եւ մարդկանց արևտուր, որ պես անհերքելի ապացույց դիտարկվում է Ադրբեջանի ազգային տեխնոջ միջև խոսակցության տեսանյութը։ Հիշեցրել է Թաթոյանը եւ հավելել, որ բոլոր քաղաքիները պետք է անհապաղ ազատ արձակվեն եւ վերադարձվեն հայրենիք, առանց որևէ նախապայմանի։ Նինա Հայրապետյան, օրլարատվական